Վայրդիս, ես Աննա Դանիելյանն եմ, մանկաբույժ։ Իսկ ձեզ դիմել են հիվանդներ, որոնց հիվանդությամբ պատճառել են խաղալիքները։ Այո, իհարկե դիմել են, ավելի շատ եղել են հիվանդներ, որոնք դիմել են խաղալիք կուլ տալու կամ խաղալիքի որպես օտարամարմին հայտնվել են շնչառական օներ, բայց խաղալիքի քիմիական առումով վնասվածքներ դեռ չեմ ես չեմ տեսել նման բաներ։ Ինչպես ընտրել ճիշտ խաղալիք։ Ճիշտ խաղալիք ընտրելու մի քանի կրիտերիաներ կան։ Նախ խաղալիքը պետք է լինի անվնաս, սուր ծայրեր չունենա։ Նախ ասեմ, որ ես տարբեր տարիքների տարբեր ձևի խաղալիքներ պետք է ընտրես, սովորաբար արտադրող ընկերությունները ունենում են նշված թե տվյալ խաղալիքը, որ տարիքի համար է կարելի, դա պետք է համապատասխանի անպայման, այսինքն երեխային ավելի մեծ տարիքին համապատասխան խաղալիք պետք չի առնել շտապելով, հա։ Իսկ ընտրել պետք է այսպես, սուր ծայրեր չունենան, կտրող, ծակող եզրեր չունենան, որովհետև կան խաղալիքներ, որոնք անորակ են ավելի, անորակ պլաստմասայից պատրաստված խաղալիքները կարող են վնասել երեխային։ Խաղալիքը ընտրելուց պետք է ուշադրություն դարձնել հոտին, տհաճապի չպետք է ունենա խաղալիքը, մատերիալին, միգուցե նյութին, որով պատրաստվում է այս խաղալիքը։ Մինչև 3 տարեկան երեխաներին խորհուրդ չեմ տալիս փակուկ խաղալիքներ ընտրել, քանի որ դա ալերգիկ երեխաների համար ինքը ավել ալերգիզացիա է համարվում, քանի որ պարունակում է փոշուկիս։ Փակուկ խաղալիքը պետք է չպարունակի փոշուկիս, քանի որ չենք կարող համոզվել, որ մայրիկները դա ապահովում են, ապա մինչև 3 տարեկան ընդհանրապես խորհուրդ չի տրվում փակուկ խաղալիքով խաղալ։ Իսկ ինչ վարձեր կարող են առաջանալ խաղալիքներից։ Խաղալիքների առաջացրած հիվանդությունները, առաջինը մեր հիվանդանոցում, մեր պրակտիկայում առաջին ավելի ակտուալ, դա օտար մարմին կոչվող բանն է, որ երեխան գալիս է հիվանդանոց, դիմում է որևէ խաղալիք, կամ կուլ տված, կամ խաղալիքով խաղալուց հետո մայրիկը նկարագրում է, որ երեխայի մոտ հանկարծակի շնչառություն սկսվեց։ Դա ինչից կարող է լինել։ Խաղալիքի մանրը մասերը հնարավոր է անցնել շնչառական ուղիներ, քանի որ գիտենք, որ երեխաները շատ են սիրում ամեն ինչ տանել վերանը, այդ միջոցով իրանք ճանաչում են արտաքին աշխարհը, չէ՞։ Եվ այդ մանր մասնիկները հատկապես լեգոյի խաղալիքներ են, կան շատ հիմա մոդայի մագնիսից փոքր գնդիկներ են, որոնցով որ երեխաները սիրում են խաղալ, բայց դրանք շատ վտանգավոր են իրանք, մագնիս լինելով իրանք մի հատիկ փոքր գնդիկը կուլ տալով երեխան ոչինչ վնաս չի ունենա, բայց երկրորդը արդեն կարող է առաջացնել խնդիրներ, ինչով, որովհետև երկու մագնիսներ ներքին օրգաններում ձգտում են միանալ իրան, կարող են առաջացնել օրգանների պատրվածքներ, վնասում ունեցել են նույնիսկ մահվան դեպքեր։ Եվ նշեցի նաև, որ օտարամարմին շնչուղիներում դա էլ նույնպես կարող է բերել մինչև մահվան, կամ համապատասխան հետագործիքի միջոցով, որ կոչվում է բրոնխոսկոպ, բժիշկը հանում է դեպի խաղալիքը։ Եվ որպես առաջին բուժօգնություն ինչ պետք է անել։ Նայած ինչ տիպի վնասում ու երեխան, եթե խոսքը օտար մարմնի մասն է, անհապաղ հիվանդանոց, ստացիոնար, Հայաստանի Հանրապետությունում կենտրոնը, որ զբաղվում է օտար մարմնի շնչուղիներից հանելով, դա սրբասաց համար բժշկական կենտրոնն է, մեր բժշկական կենտրոնը, ուրիշ ոչ միտեղ այդ օգնությունը չեն կարող ցույց տալ։ Դրա համար կարող եմ միանշանակ ասել, որ եթե երեխան կամ մայրիկը կասկածում է, որ երեխան կուլ է տվել որևէ խաղալիքի մասնիկ, պետք է դիմել սուրբ աստվածամայր։ Բացի դրանից հնարավոր է վնասվածքներ, այսինքն մեխանիկական քերծվածքման, դրանք շատ հեշտ կարող է ցանկացած վիրաբույժ կամ տեղամասային մանկաբույժի հետ հարցել, ցանկացած մանկաբույժ։ Ինչ վերաբերում է տոքսիկ ազդեցության խաղալիքների, դրանք մի քիչ ավելի հնարավոր են շատ անորակ խաղալիքների դեպքում։ Խաղալիքը ես նշեցի, որ պետք է ունենա հոտ, պետք է ունենա խաղալիքը, որ ունի վառ, ռուսերեն հնչում է «յեդավի տիցվիտա», այդ վառ գույներ ինքը մեծ հավանականությամբ տոքսիկ է, այդպիսի խաղալիքներից էլ պետք է խուսափել։ Շնորհակալություն։